çorbanı içiyor. Հավատաս կոտում նաև ժամանակ ավելի հեշտ կլինի։ Երևի։ Երևի չէ վարդ, հաստատ։ Ես գիտեմ քեզ ինչն է խանգարում։ Դու անընդհատ երևի հիշում ես, ես տնից քեզ ոնց են անել։ Չէ, ես չեմ ուզում այդ հիշել։ Պետք է չէ։ Ու այն հիշողությունները, որոնք որ քեզ ցավ են պատճառում վարդ, աշխատի չհիշես։ Մենակ լավ բաների մասին մտածի։ Այդ վատ հիշողությունները մեզ խանգարում են, որ մենք նորմալ ապրենք։ Ես որ հիմա նայում եմ պապային, ու հիշում եմ պապին, հասկանում եմ, որ այդ վատ հիշողությունները փչացրել են իրանց կյանքը։ Դրա համար մեր կյանքը պետք է լցնենք լավ բայերով, ու այդ թողնենք միտեղ ու գնանք առաջ։ Ինչ։ Դու գիտես, որ ես Դավուդին շատ-շատ եմ սիրում։ Չեմ կարող նկարագրել, թե ինչքան։ Ինքը իմ ամենահարազատ մարդն է։ Բայց հիմա, որ քեզ եմ ճանաչում ու քո հետ եմ խոսում, հասկանում եմ, որ շատ մեծ բան եմ կորցրել, որ քո հետ չեմ մեծացել։ Ես էլ։ Չնայած, լավ է, որ այդպես է եղել, որովհետև եթե ես այստեղ ծնվեի, գուցե դու այստեղ չլինեիր։ Ու այդ լավ է, որ դու ստեղ ես։ Դուր ինչ է, բաց։ Ինչի ես ումից պիտի վախենամ։ Ես հիշում եմ, որ դու ասել էիր, որ խառնես ու իմ համար ժամանակ չունես։ Բայց նաև ասել ես, որ շողերի խնդիրները քո խնդիրներն են, չէ՞։ Ինչ է եղել շողերին, որտեղ է։ Չգիտեմ որտեղ է։ Ուշ կգա։ Չի գա։ Այսինքն։ Այս են դեպքն է, որ իհարկե ես երբեք չեմ ասում այդպիսի բան, բայց այս են դեպքն է, որ ես անզոր եմ ինչ-որ բան անել։ Հիմա ես շատ ժամանակ չունեմ, մինչև դու ուշքի գաս։ Իմ համար նորություն էր, որ դու խոստովանում ես, անզոր ես։ Հիմա ինձ ասա, ինչ ա եղել շողերին։ Էն դու, էն քո աղջիկ։ Դու ինքդ եկար ու մտար մեր կյանքը։ Մենք ես չէինք հրավիրել, չէ՞։ Լավ, ու ինչ ա եղել։ Հղայությունը նորմալ է ընթանում, գանգատներ չկան, չէ՞։ Չէ, չկան։ Բարի, այդ դեպքում հիմա ձեզ կհաշվառենք, անալիզները կհանձնեք ու եթե գանգատներ չունենաք, մյուս ամիս կգաք հերթական այցելության։
Ասա, Հայկ։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, կարող ես ինչ-որ բան սխալ եմ արել։ Ինչի մասին ես խոսում հիմա։ Դե հա, դա սկզբում ուղղակի հրապուրանք էր, հետաքրքրություն։ Էլլան ուղղակի իմ դուրը գալիս էր, բայց հիմա լուրջ է։ Ու ես մտածում եմ, կարող է ինչ-որ բան սխալ եմ հասկացել։ Մեկ հատ չեմ հասկանում, ինչ ես խոսում։ Ես Էլլայի մոտ էի։ Ու ինքը ինձ ասեց, որ չի սիրում ու չի ուզում ինձ խաբի։ Ուրեմն ինչ-որ բան ա եղել, չէ՞, որի մասին ես տեղյակ չեմ։ Ես չեմ հնարել ես հարաբերությունները, չէ՞, ես չեմ գնացել իրան ստիպել, որ ինքի մեջ հանդիպի, մեջ շփվի։ Դրա համար քեզ կանչեցի, որ խոսենք, ինձ մի բան ասես։ Ես իրոք չգիտեմ ինչ ասեմ։ Երեկ գնացել էի մոտը, որ հանդիպենք, բայց նույնիսկ դուռը չբացեց։ Իսկ ինքը ներսն էր։ Ու ես վստահ եմ, որ մենակ չէր, հասկանում ես։ Բայց կարողա ներսում չի եղել։ Ներսում էր Դավուտ։ Ու ես վստահ եմ, որ մենակ չէր։ Ես նենց վստահ եմ։ Ես ուղղակի իմ տեղը չեմ գտնում հիմա։ Քեզ դրա համար եմ կանչել, հասկանում ես, որ մի բան ասես, մի խորտ տաս, ես չգիտեմ ինչ ա կատարում, հաստատ մի բան ա փոխվել, որից ես տեղյակ չեմ։ Հայկ, ու ես այսօր ծաղիկներով գնում եմ իրա մոտ, որովհետև զանգել կանչել ա։ Իսկ իքը ինձ ասում է, որ չի սիրում, բայց հարցը մենակ էդ չի, հասկանում ես։ Էդ նույն մարդը չէր, ինքը լրիվ ուրիշ մարդ էր դարել, հետո սկսեց լացի ու… Հայկ, ես հիմա իրոք չգիտեմ ինչ ասեմ, էդ դուք պետք ա երկուսով հասկանաք, ու համ էլ… Ինչ։ Ոչ մի բան։ Համ էլ ինչ։ Ու համ էլ եթե չի սիրում, կարողա տենց հա ճիշտ։ Ես չգիտեմ էդ ճիշտը որն ա, բայց… Մենակ տե չպարզվի, որ իրա հետ ինչ-որ մեկը եղել ա ու ինքը ներսն էր։ Այդ ժամանակ արդեն շատ վատ կլինի։ Բայց ես կգտնեմ, այդ դժվար բան չի, ես կիմանամ, այդ ժամանակ լինի շատ վատ։ Լսեցիր։ Դրանից բացի ոչ մի բան չասեց։ Դրանից բացի ինչ պետք է ասեր, ինչ որ քեզ անհանգստացնում էր, իմացար։ Գնում ենք։ Չէ, ես պետք է բժշկին սպասեմ, դու գնա։ Այսինքն դու գնա։ Այսինքն դու գնա, ինձ մի սպասի։ Հասկացա միտքդ, բայց ինչ ա նշանակում դու գնա, ինձ մի սպասի։ Գնա էլի։ Դրսում քեզ եմ սպասում, հա, վերջացրու արի։ Հիմա ասում ես է տարամիտաննա։ Այո է տարամիտաննա։ Ու մի բան արա, որ աղջկա տոքնես, պրգես, որովհետև ինքը ինքնակամ է տնից դուրս չի գա, ինքը մենակ դա կանի, եթե տղեն իրանից հրաժարվեց։ Ախր հարգելի Սաթենիկ, էս ամեն ինչը պիտի վաղուց կանխված լիներ։ Հիմա կա էն ինչ որ կա։ Հիմա հաստատ հղի ա, էդ տղուց
ես դրան չեմ հավատում մի տեսակ, չգիտեմ։ Այսինքն քեզ էլ է խափում։ Լսի, եթե դու հիմա ինձ պիտի ճառեր կարդաս, որ ամեն ինչ չպիտի լիներ նենց ոնց որ կա, որ ես կարող էի ավելի լավ երեխա դաստիարակել կամ այսպես չլիներ, ուրեմն դու պիտի ասես, որ անիմաստ է, հիմա ես ա։ Ու հիմա այդ քո ճառեր կարդալու ժամանակը չի, բան կարող ես անել, արա օգնի։ Ես քեզ ճանապարհները ասել եմ արդեն։ Լսի, խելոք, սրա համար էր ինձ փախնում, հա։ Սրա համար էիր ուզում ռշտունիների հետ ապրես։ Ես էր քո միտքը, դու որ ես ամեն ինչը սարկաս չլներ, ես հիմա իմ երեխու մոտ հեղինակություն կունենայի։ Ես հիմա ինձ ներսից ուտում եմ, մտածում եմ ինչ անեմ, ոնց անեմ, ինչ ել գտնեմ, ինչ ճանապարհ գտնեմ, քո հեշ պետքը չի։ Ինչ ես արել, տուպիկի մեջ ես դրել ինձ։ Ոչ կարում եմ ելքի տեղը գտնեմ, ոչ կարում եմ հետ գնալու ճանապարհը գտնեմ, ընկել եմ արծուն, ինձ եմ ուզում վրեժ լուծեմ։ Ստեղ միակ մարդ ու ումից ես վրեժ պտի լուծեմ, այդ դու ես, դու։ Ուղղակի ափսոս, որ մեջտեղը շողեր կա։ Արա գոնե մի անգամ ազնի վեղի էլի, մի անգամ։ Ես երբեք կեղծ բարեպաշտությամբ չեմ տարապել։ Ու դու շողերի ապագայի մասին ես մտածում։ Դու շողերի մասին ես մտածում, թե մտածում ես հանկարծ չկորցնես շողերի միջոցով վերջին հնարավորությունդ հաղթելու։ Լսի, դու ոնց որ ինձ լավ չես ճանաչում, ես երբեք կեղծ բարեպաշտ չեմ ներկայացրել ինձ, հեղավ։ Ես լավ գիտեմ, որ ինձ հասնում է այն, ինչ որ ինձ հասնում է, բայց այս պահին հարցը իմ երեխենա, այդ շատ ավելի կարևոր է, ու ես տեսնում եմ, որ ինքը դժբախտ է լինելու, տեսնում եմ այդ ապագան, այս պահից ի վեր ես գիտեմ ինչ է լինելու հետո։ Սենյակում արյան անալիզները հանձնեք և եկեք ինձ մոտ կսպասեմ։ Լավ։ Հարցը հենց էդ է, որ ինձ հանգիստ չի տալիս, ու ես ինձ վատ եմ զգում, որովհետև ես ընթացքում ինչ-որ մեկը եղել եմ։ Իսկ ես դանց չեմ մտածում։ Իսկ ես դանց մտածում եմ, ու գիտես, հարցը արդեն սիրելու մեջ չի, սա ինքնասիրության հարցը արդեն։ Հայք, որ իմանաս ինչ-որ մեկը եղել է, ինչ է փոխվել է։ Վերջանալու է, չէ՞ ամեն ինչ։ Դավուտ, ամեն ինչ արդեն վերջացել է։ Բա ուրեմն էլ ինչ կարևոր է, թե ով է եղել։ Դու չես հասկանում։ Չէ, հավատա, հասկանում եմ։ Իմանալու եմ ու վերջ, դա ինձ պետք է։ Կներես, որ ես քեզ տեղ հասցրեցի, գործեր ունելի հետ։ Ես էլ ձեզ էի փնտրում, ձերքինը պետք է գար արյան անալիզ տալու, բայց վերջի եկել։ Բա ուր է։ Չգիտեմ, ինձ թվաց դուրս է եկել։ Չէ, ես դրսում էի, եթե դուրս գար կտեսնեի։ Գուցե ինչ-որ կաբինետ շփոթել է, լավ ասեք, որ ինձ մոտ սպասում են։ Շատ լավ։
ունես գնում։ Հա, երևի։ Ջամ հետը։ Չէ, գնամ տուն։ Հաստատ եք։ Հա, հա, հաստատ։ Ես գնամ քոսենք, էլի։ Լավ է։ Լավ, ես հիմա կգամ։ Վարդ, ես գնամ հիվանդանոց, քեզ էլ տուն տանեմ։ Հետո բայց կգաս, չէ՞, կտեղափոխվես։ Արդեն ասել եմ, կգամ։ Ուղղակի չեմ ուզում հետս հիվանդանոց գաս, մեկա չեն թողնում, մոտը մտնենք։ Դե ինձ կասես, հա, ոնց է։ Հենց հասնեմ, կզանգեմ։ Աշոտ, շողերը ու իրա մաման էլ ստեղ չեն գալու։ Չէ, հանգիստ եղի։ Չէ, ես իմ հանգիստ լինելու համար չեմ հարցնում։ Ինձ ուղղակի հետաքրքիր է իմ պատճառով այդ։ Չէ, Վարդ։ Բա ուրիշ ինչ։ Աշոտ, այդ իմ համար շատ կարևոր է։ Ուրիշ շատ հարցեր կան, Վարդ։ Շատ հին հարցեր կան, որոնց համար պապան Սաթերին հաստատ չի ներելու։ Ու չի թողնելու, որ ինքը ոտքը դնի ես տուն։ Իսկ շողերին ոչ մեկ տանից չի անել, ինքն է գնացել մոր մոտ։ Նենց որ դու հանգիստ եղի, քո հետ կապ չունի։ Հուսամ, որ այդպես է։ Եթե պատրաստ ես, ես պապայի հիվանդանոցի հետ կապված մի քանի թուղթ կվերցնեմ ու գնանք։ Հոսա։ Ավետ, ես էլ չեմ կարողանում ստեղ մնամ։ Այդ արդեն ասել ես։ Ինչ եմ անելու ես, ինչ պլաններ ունես, դե գոնա պետք է իմանամ, չէ ինչի համար եմ ես ստեղ։ Քիչ մնաց, կիմանաս։ Ես չեմ ուզում էլ ինչ-որ մեկի դեմ սուտ-սուտ մունք տալ։ Դու հասկանում ես, որ ես դրա տակից չեմ կարա դուրս գալ։ Ընդ ինչ չղայնացած եմ, խորուրդ չեմ տալի, հետս վիճես։ Բայց ես չեմ ուզում, հասկանում ես, չեմ ուզում։ Ախր քո ուզել չուզելուն, ով ա նայում, տալու ես, ու այդ շատ կարևոր ա, հիմա։ Ես ուղղակի թողնում եմ ու գնամ։ Յա։ Դեպա գնա։ Ես քեզ կապել եմ։ Դուրն է հենա, բացա, հլ գնա։ Ընդհանրապես եկել եմ իմանամ, ինչի կարիք ունես։ Ոչ մի բանի։ Ես քեզ 100 անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում, դու ցտե քեզ ավելի լավ չես զգում։ Հա, ստեղ ավելի լավ չի, քան մեկուսարանում։ Ուզում ես հետ գնաս մեկուսարան, թե մնաս ստեղ։ Լավ է, չէ՞։ Չէ։ Հատկապես որ ես չգիտեմ, հետո հետս ինչ ա լինելու։ Որտեղ եմ նստելու։ Կարող է շատ բան չեմ հասկանում։ Բայց շատ լավ հասկանում եմ, որ հետո իմ համար շատ ավելի վատ ա լինելու։ Չէ, չէ, չի լինի, չի լինի, եթե խելոք, հնազանդ, անես այն ինչ, որ ես եմ ասում, ամեն ինչ կլինի նենց, ոնց որ պետք ա, բայց իմ դեմը պայմաններ չդնես, չեմ սիրում, եթե ուրիշ ասելիք չունես, գնա։
Արշոտ։ Հա, ասա, ես եմ։ Ես քեզ չեմ զանգել։ Ես գիտեմ, որ դու ինձ չես զանգել։ Ասա, քո հարցերին կպատասխանեմ, շողեր։ Խոսա, շողեր։ Լսի, Արշոտ։ Պետք չի վարդին ինձնից պաշտպանել, ես իրան ոչ մի վատ բան չեմ անելու։ Ընդհանրապես ուզում եմ խոսամ հետը։ Ես չեմ մտածում, որ դու իր այդ խոսալու բան ունես։ Դու մոռացել ես, հա, ոնց որ ես ով եմ։ Ես քո քույրն եմ, Աշոտ, շողերը, քո քույրը։ Ես չեմ մոռացել դու ով ես շողեր։ Այ դու չես հիշել, երբ որ ինձ ուղարկել ես Ավետի հետ հանդիպման, ու հիմա դրա պատճառով ջահել կյանք կա իմ ուսերին։ Լսում ես դու ինձ։ Շողեր։ Վարդ, դու հենց նոր ասացիր, որ ես քո աղբերն եմ, չէ՞։ Հենց ինձ չես ասել։ Իհարկե չէ։ Ես քեզ խնդրում եմ, ոչ շողերի զանգերին կպատասխանես, ոչ էլ Արամի, ու ընդհանրապես իրենց հանի քո կյանքից։ Խոստանում ես։ Իսկ եթե ինչ-որ կարևոր բան ուներ ասելու։ Կապ չունի, խոստանում ես։ Դու ճիշտ ես, խոստանում եմ, կարևոր չի ինչ ասում։ Ապրես, արի գնանք։ Գներեք, շողերը չեք, հա՞։ Չէ, ես էլ արդեն ուրիշ հիվանդի եմ ընդունել։ Լավ։ Եկաք արդեն։ Հա, բայց ես պատրաստվում դուրս գամ։ Բարամը։ Գնաց։ Ուր։ Չգիտեմ։ Չհասկացա։ Ինչի տուն չեք գա։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Կներեք ինձ, հա, պետքա սանյակիցս բան վերցնեմ։ Միսկ չկատա։ Չգիտեմ, պապ։ Ոչ մի բան չեմ հասկանում, չեմ էլ ուզում խառնվեմ, բայց… Հենց հիմա խառնվելու ժամանակն է։ Շողեր, ինչ ես անում։ Ինչ ես իրերը թավակում։ Տենց հա պետք։ Ոնց թե տենց հա պետք։ Ինչ ես անում, ուր ես գնում։ Ալո։ Միլանա, դուք ասել եք, որ… Հասկացա ով ես ու գիտեմ ինչ եմ ասել։ Ես ուզում եմ օգնեք ինձ։ Ես գիտեի, որ զանգելու ես։ Ես վախենում եմ Ավետից, ու որ ինքը իմանա, որ զանգել եմ, հաստատ իմ համար վատ է լինելու։ Հաստատ ես որոշել։ Հա, ես էլ տարբերակներ չունեմ։ Ես գիտեմ, որ հետո ավելի վատ կլինի իմ համար։ Ապրես։ Խելացի աղջիկ ես։ Դե ուրեմն սպասի ինձ։ Լավ։ Ասա, մամ։ Արամ, ինչ ա եղել, ուր ա գնում շողերը։ Ուր ա գնում։ Ես չգիտեմ, իրերն ա հավաքում։ Տանն ա։ Դու չես բերել տուն։
Մամ, չթողնես գնա, մինչև հասնեմ, հա? Ոնց չթողեմ, արամ։ Չգիտեմ, մի բան արա, դուռը բանալիով փակի։ Մի բան արա, դուրս չգա տնից, մինչև հասնեմ։ Եղավ, մամ։ Էլա ես եմ։ Էլա գիտեմ, որ ներսում ես, բացի խոսենք։ Բացի խոսենք, Էլա, դու ինքդ ես հասկանում, որ պետք է խոսենք։ Էլա! Ասա, մամ։ Արամ, շողերը գնաց։ Մինչև ես քո հետ խոսում էի, թողեց գնաց, չհասցրեցի ոչ մի բան ասել։ Ինչ հա կատարվում կբացատրես։ Մամ, հետո կասեմ, էլի հետո կխոսեմ։ Արամ։ Ասա։ Ինչ ասեմ։ Ո՞վ է։ Անունը Սավետ է, պիտի հանդիպենք։ Բայց ո՞վ ես դու, որ հանդիպեմ ես քո հետ։ Հերը խոսային խոսակցություն չի, կհանդիպենք, կբացատրեմ։ Այսինքն չիմանամ ով ես ու տենց գամ հանդիպեմ քո հետ։ Շողերի հետ է կապված, անունս էլ Ավետ է։ Մնացածն էլ տեղում։ Տեղը տասը։ Ինչ ես անում ստեղ։ Դավուտ, ինչ ես անում ստեղ։ Դու հայերեն հասկանում ես, չէ՞, ու ես քո հետ հայերեն եմ խոսում հիմա։ Ինչ ես անում ստեղ դու։ Հա դու ասացիր տուն ես գնում։ Չգնացի ու եկա ստեղ։ Ու այդ արի ընդունենք, որ նորմալ է, չէ՞։ Բայց քո ստեղ լինելը տարօրինակ։ Ինչ ես անում ստեղ։ Դավուտ, խնդրեմ ասա, ինչ ես անում ստեղ։ Ես անվերջ չի իմ ամբերությունը։ Եվա։ Ես երևի այդքան հիմարի տպավորություն եմ չէ թողնում։ Հիշում ես այն օրը, որ եկել էիր մեր տուն, որ քնիչնել էր բակում։ Այսօր էլ էր եկել ու պատում էր այն մարդու մասին, ով որ ղեկին է եղել այդ օրը։ Ես էլ խոսում էի, ջղայնանում էի, այդ մարդն էլ զարմացած ինձ էր լսում։ Կլսես ինձ։ Այդ դու ինձ լսի, Աշոտ, քնիչ ինձ ասել է, թե դու ով ես։ Արի դրսում խոսենք։ Ես չեմ եկել, որ խոսա։ Ես եկել եմ, որ աչքերիդ մեջն եմ, որ ինքս ինձ ապացուցեմ, որ ես այդքան էլ հին մարդ չեմ, որ դու ես շատ լավ դերասան։ Ոնց էիր հետս խոսում, ոնց էիր սուկս ու կորուստս հետս կիսում, Աշոտ, ոնց էիր ինձ խափում։ Ես էլ մտածում էի քեզ աստված ա ուղարկել, այն էլ պարզվում ա դու ընդհանրապես աստծո հետ ոչ մի կապ չունես, դու սատանա ես, դու պատասխան ես տալու, եղբորս հիշատակով երդվում եմ պատասխան ես տալու Աշոտ Ռշտունի, ու ոչ միայն նրա համար, որ եղբորս սպանել ես, այլ որ եկել ես իմ տուն, ձևացել ես ինձ բարեկամ, երդվում եմ Աշոտ։
ձեր ես ինձ առնում դու շողեր։ Չէ, ինչի։ Ես քեզ եմ սպասում, դու ինչ ես անում, գնում ես տուն։ Ես էլ ձեր տանը չեմ։ Տեղը տասա, ուր ես հիմա։ Շողեր, տեղը տասա։ Չէ, Արամ, ես քեզ արդեն ասացի։ Ինչքան էլ շատ սիրեմ քեզ, ես ամեն ինչ արդեն չափազանց շատ է, ես չեմ կարողանում։ Շողեր, ես քեզ հասկանում եմ, բայց փորձի դու էլ ինձ հասկանաս, հա։ Ես ինձ այնքան վատ էի զգում այսօր։ Հենց տպավորություն էր, որ… Հիմա տեղը կասես։ Չէ, չեմ ասի, ես էլ չեմ ուզում քեզ հանդիպեմ։ Շողեր, մենք չենք կարող չհանդիպել, մենք երեխա ենք ունենալու, տեղը տասա գամ, հա։ Արամ, մեր միջև ամեն ինչ վերջացած է, խնդրում եմ քեզ, հանգիստ թողից, լավ մնա։ Շողեր, այդքանը ասա առանց հեռախոսի, տեղը տասա գամ ասեցի։ Նորից եմ ասում, լավ մնա։ Չանջատ ես։ Ու խնդրում եմ, Վարդին էլ անպայման զանգի։ Ես զանգել էի, ուզում էի ներողություն խնդրեի, ասեի, որ սխալ եմ եղել, բայց… Ինչ ես խոսում, շողեր։ Վերջ, լավ մնա։ Շողեր, լսի, ավետ նովա։ Ինչ ա ուզում, խոսա իմ հետ, քո հետ կապված, հա։ Ո՞վ ա ավետը, կարաս ասես։ Չգնաս։ Չէ, ես գնում եմ արդեն։ Գնում եմ հիմա իրա հետ հանդիպան, ուղղակի ասացի իմանաս։ Ուզում եմ հասկանամ, ես ինչ ա, ես ինչ խաղեր ա։ Արամ, խնդրում եմ քեզ, մի գնա հետը հանդիպման։ Տեղը տասա, ես կգամ քո մոտ։ Կգամ, կհանդիպենք ու ամեն ինչ կբացատրեմ, մենակ մի գնա։ Հիմա ասելու ես ով ա ավետը, թե չէ։ Որ ասեմ, կխոստանաս, որ չես գնա։ Չէ, բայց ասա ով ա ինքը։